Մանկավարժները կանայք, խաղաղություն եւ անվտանգություն օրակարգի ջատագովներ 2023-ի հոկտեմբերի 1-ից մեկնարկած ծրագրին մասնակցել է 351 մանկավարժ Սյունիքի 117 դպրոցից։ Նրանք անցել են վերապատրաստման դասընթացներ հիմնականում հոգեսոցիալական աջակցության թեմայով։ Նրանք հնարավորություն են ունեցել իրենց գիտելիքները կիսվել համայնքի հետ, եւ այս առումով շատ այսպես համագործակցային է եղել բավականին մեծ թվով մարդիկ, համայնքի անդամներ, մանկավարժներ, սովորողներ, ծնողական համայնք իրազեկվել են այս կարևոր թեմաների մասին, եւ մենք փորձել ենք ավելի այսպես դիմակայունությունը բարձրացնել։ Սյունիքն այն մարզերից է, որտեղ շատ են ապաստանել հակամարտությունից տուժած մարդիկ։ Ուրախ եմ փաստել, որ ծրագիրը նպաստել է տեղի մանկավարժների հմտությունների զարգացմանը, հնարավորություն տալով արձագանքելու բռնի տեղահանված աշակերտների հոգեկան առողջության, սոցիալ հոգեբանական կարիքներին։ Ծրագրի նպատակն էր հասցեական աջակցություն ցուցաբերել բռնի տեղահանված և սահմանամերձ բնակավայրերում ապրող երեխաների սոցիալ հոգեբանական խնդիրների լուծմանը։ Ծրագրի շրջանակում մշակվել է ուղեցույցը արտակարգ իրավիճակներում հոգեկան առողջության և հոգեսոցիալական աջակցության կազմակերպումը, ինչպես նաև հաշմանդամություն ունեցող անձանց ներառումը արտակարգ իրավիճակներում, ուն ուղեցույցը ՄԱԿ-ի և միջազգային կազմակերպությունների գերատեսչական կոմիտեի հանձնաժողովի կողմից մշակվել բաց ուղեցույցներն են հիմք հանդիսացել որպես հիմնակար։ Մենք անել, որ մենք կարողանում ենք որոշակի ճգնաժամային իրավիճակներում կառավարել իրավիճակը, այնուամենայնիվ խոցելի մարդիկ միշտ առավել խոցելի են հենց այսպիսի իրավիճակներում։ Ուստի ես կարծում եմ, որ բազմաթիվ ոլորտներում մենք անելիք ունենք եւ հատկապես անձանց կրթելու կարողությունները զարգացնելու։ Մենթորները մանկավարժներին փոխանցել են նաև գիտելիքներ, թե ինչպես արտակարգ իրավիճակում աջակցել հաշմանդամություն ունեցող անձանց։ Օրինակ լսողության խնդիր ունեցող անձանց համար տեղեկատվության ժեստերի լեզվով կամ լուսագրերով նշված մատչելիության ապահովումներ, եթե տեղեկատվությունը վիդեոտարբերակով էր եւ թերթիկներով չէր, տեսողության խնդիր ունեցող անձանց դեպքում, եթե դա տեղեկատվական թերթիկներն անպայման բրայլյան տեղեկատվություն բրայլյան այբուբենով գրված պետք է լիներ։ Ծրագիրը իրականացվել է Միացյալ Թագավորության Հակամարտության Կայունության և Անվտանգության Հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ Պատերազմի և Խաղաղության Լուսաբանման Ինստիտուտի տրամադրած ենթադրամաշնորհով։ Նարեվ Ոսկանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։